մենք նման մի քննարկում Ստեփանակերտում էլ ունեցանք եւ այնտեղ հիմնական շեշտադրումը դրվեց վախերի վրա, որովհետեւ այն ամբողջ կերտիկը, որը անջատման կամ այսպես կոչված երկու պետության հայեցակարգի հիմքում է, կասկած չի թողնում, որ ցանկացած բանավեճի ժամանակ ողջամիտ փաստարկները պետք է հաղթեին։ Այսինքն ցանկացած կառավարություն, երբ որ ըստ էության քննել հարցը, պետք է միանշանակ հանգեր միացման իրավաքաղաքական հայեցակարգով շարժվելու եզրակացությանը։ Ցանկացած կուսակցություն, եթե նման ճանապարհով գնար, միացումից բացի այլ եզրակացության չէին կարող հանգել։ Սակայն զարմանալիորեն այս բոլոր տարիների ընթացքում դա տեղի չեր ունենում, եւ ինձ միշտ հետաքրքրում էր, թե որն է դրա պատճառը։ Դրա պատճառը վախերն էին, տարբեր ժամանակներում դրանք տարբեր էին, բայց այդ վախերով մենք շարունակում ենք կառավարվել մինչ օրս։ Տեսեք, միացման որոշումը կայացնելուց հետո Խորհրդային Միությունը չեղյալ հայտարարեց այդ որոշումը։ Ինչ արեց հայությունը? Հայությունը արհամարեց Խորհրդային Միության չեղյալ հայտարարելը։ Այդ որոշումը շարունակում էր գործել, միավորվում էին Արցախի գործարանները, որպես Երևանի, Հրազդանի, այլ տեղերի գործարանների մասնաճյուղեր էին դառնում, ֆինանսավորումը այստեղից էր գնում, այս բոլորը տեղի էր ունենում, այսինքն միացումը ռեալ գործում էր։ 90 թվականի խորհրդային Հայաստանի ընտրությունների ժամանակ, առհամարելով այդ խորհրդային որոշումը, Հայաստանը ընտրատարածքներ էր բացում եւ ընտրություններ էր կազմակերպում Արցախում որպես իր կազմի մի մաս։ Եվ Խորհրդային Միությունը իր վերականգնման հանրաքվեն էր անում, Արցախը Հայաստանի հետ միասին դրան չէր մասնակցում, այն դեպքում որ Ադրբեջանը 97%-ով քվեարկում էր ԽՍՀՄ շարունակվելու օկտին։ Այսինքն փաստացի Արցախը արդեն երկար ժամանակ Հայաստանի կազմում էր եւ հանկարծ ինչը տեղի ունենում։ Երբ բոլորի համար ԳԿՉՊ-ից հետո պարզ է դառնում, որ Հայաստան, որ Խորհրդային Միությունը փլուզվում է եւ Հայաստանը անկախ պետություն է լինելու, նաեւ Ադրբեջանը, ուրեմն Ադրբեջանը, որը չի ընդունում Արցախի հայապատկանությունը, պետք է պատերազմ սկսի, ահա այստեղ այն բոլոր մարդիկ, ովքեր մենք վիդեոկադրերում տեսնում ենք, թե ինչպես էին պայքարում միացման համար, Լևոն Տեր-Պետրոսյանը, Վազգեն Մանուկյանը եւ ուրիշներ, հանկարծ սկսեցին մտահոգվել, իսկ ինչ կլինի, եթե Ադրբեջանը պատերազմ հայտարարի, եւ ինչն է ավելի ձեռնտու՝ պատերազմ հայտարարել Արցախին, թե Հայաստանի հետ կապ չունեցող Արցախին, թե Հայաստանին։ Չէ՞ որ Հայաստանին պատերազմ հայտարարելու դեպքում պետք էր մեծ զորահավաք անել ամբողջ երկրով մեկ, եւ կար նաեւ զենքի հաշվարկը, որ այն ժամանակ շատ բոլորովին ի նպաստ մեզ չէր, հետևաբար կանխատեսումը, որ Արցախը շատ արագ, Հայաստանի հետ սամակային կապ չունեցող Արցախը շատ արագ կհայտնվի Աղդամում կամ Կիրովաբադում տեղակայված տանկերի հարձակման թիրախում, շատ հասկանալի հետևանքներով, ստիպեց, ինձ թվում, համոզված եմ, Հայաստանի ղեկավարությունը կատարել անտրամաբանական գործողությունները, որոնք ի սկզբանե կեղծ էին։ Օրինակ այդ պնդումը, որ ԽՍՀՄ օրենքի համաձայն Արցախը պետք է անկախություն հռչակի, այս փաստարկն էին բերում Երևանից Ստեփանակերտյան գործիչներին, պարտադրելով սեպտեմբերի 2-ին անկախություն հռչակել։ Այդ օրենքը բացարձակ կապ չուներ այդ իրողության հետ, որովհետև այն վերաբերում էր բացառապես հանրաքվեին, եւ այդ օրենքի մի քանի հոդվածները բաց թողելով բոլորը վկայակոչում էին 5-րդ հոդվածը, որը դարձյալ իրականության հետ ոչ մի կապ չուներ, Արցախը անգամ այդ օրենքի պայմաններում կարող էր ընդամենը այս ընտրությունը կատարել, կամ մնալ ԽՍՀՄ կազմում, կամ անկախանալ Ադրբեջանի հետ, ընդհանրապես անկախություն հռչակել, Հայաստանին միանալ, այդ տարբերակները, սովետի այդ օրենքը չէր նախատեսում։ Ուրեմն այս կեղծիքով պարտադրվեց մի որոշում։ Երկար տարիներ Արցախում դա տոնում էին որպես անկախության տոն։ Մինչև վերջին մի քանի տարիների քննարկումները հանկարծ բոլորի աչքերը բացեցին, որ այդ անկախության հռչակագրում անկախության բառն անգամ չկա։ Եվ ես այս ամառ, այս սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում նկատեցի, որ արդեն փոխել են հանրապետության օրենքը տոնում, այլ անկախության օր չեն տոնում։ Այստեղ կեղծիքները կարելի անվերջ թվարկել, ես ուզում եմ
դրանցից մի երկուսին նույնպես անդրադառնալ։ Արցախը իբր ինչ որ ժամանակ եղել է բանակցային կողմ ու իբր Ռոբերտ Քոչարյանն է նրան դուրս մղել բանակցություններից։ Այս լեգենդը, այս հեքիաթը փորձեց հաստատել ինչ-ինչ պատճառներով նաև Սերգեյ Լավրովը, սա բացարձակ չի համապատասխանում իրականությանը։ Եվ այստեղ, քանի որ Լավրովը հաստատել է, ես էլ մեկ այլ ռուսի վրա հղում անեմ, Զատուլինի պատմությունը Արկածի Ղուկասյանի սրամիտ արարքի մասին, որ թե ինչպես մի ադրբեջանցու հռոմում ուղարկել էր նայելու այդ հայտնի քարտեզը, որտեղ հռոմեական կայսրության կողքին պատկերված է Հայաստանը, եկել էր տխուր խապել եւ այսպես տխուր նստել էր, հարցել էին ինչ է պատահել, ասես մենք գիտենք թե Հռոմի հարևանը Հայաստանն է եղել, գնացի տեսա այնտեղ Ադրբեջանն է նկարած եւ այդ թուրքը վազել էր համոզվելու, որ դա իրականություն է, հետո պարզ է այլ բաներ տեսել, նա էր տխուր եկել։ Ուրեմն Զատուլինը սա պատմում է եւ վկայակոչում է, թե ինչ գործուն էր այդտեղ այդ Շուշիի նախկին քաղաքապետը։ Նա նստում էր բանակցային սեղանին Արկադի Ղուկասյանի առաջ որպես նույն Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչ, որպես Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ։ Ուրեմն այս սուտը ՀՀՇ-ն տարիներ շարունակ մեզ կերակրել է, իբր Արցախը, տվյալ դեպքում ասենք Ղուկասյանը կամ Ռոբերտ Քոչարյանը մասնակցում էին բանակցությունների, ոչ, նրանք հայկական պատվիրակության կազմը որպես Արցախի հայկական համայնքի ներկայացուցիչ բանակցում էին Ադրբեջանի պատվիրակության կազմում գտնվող ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ բացարձակ հավասար պայմաններում։ Մի ուրիշ կեղծիկ վերջին շրջանում էր շրջանառվում, թե իբրե Արցախի սահմանադրությունը արդեն կայացած պետության այնտեղ վերջին կետով ամրագրում է տարածքներ չհանձնելու սկզբունքը, ոչ, նման բան չկար, ընդամենը խոսում էր իրավասության տիրույթում գտնվելու մասին մինչև հարցի վերջնական լուծումը։ Ասենք այսպիսի ստերով անընդհատ մեզ կերակրել են եւ փորձենք նաեւ անդրադառնալ փաստորեն այն վախերին, որոնք այս ստերը ծնել են։ Մեկի մասին ասեցի, դա պատերազմում Արցախը կորցնելու եւ դրա համար պատասխանատվություն կրելու վախներ, որ 90-ականների 91 թվականին Հայաստանը արդեն ղեկավարող ՀՀՇ-ի գործիչների վախներ, երկրորդ վախը դա արդեն մեր հաղթանակների արդյունքում միջազգային սանկցիաների ենթարկվելու, միջազգային պատիժների ենթարկվելու հիմնականում Տեր Պետրոսյանի անձնավորված վախներ, երբ որ Շուշիի գրավելուց անպայման պետք է արտասահմանում լիներ, որպեսզի մեղքը գցեր այսպես ինքնագլուխ զինվորականների վրա եւ այլն։ Նման մի վախ է, որ միջազգային հանրությունը չի դիտարկի այս բանակցությունները, եթե Հայաստանը ներկայանա որպես Արցախի ներկայացուցիչ, կստացվի, որ նա արդեն ագրեսոր է եւ դա իրավունք կտա Ադրբեջանի նոր պատերազմ սկսելու, բայց նման բան ամբողջ բանակցային գործընթացի ընթացքում չի եղել։ Բանակցությունները միշտ ընթացել են որպես տարածքային վեճ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Լեռնային Ղարաբաղի շուրջ, այսինքն Լեռնային Ղարաբաղը ոչ միայն սուբյեկտ չի եղել, այլ ընդհանրապես օբյեկտ է եղել։ Եվ մի վերջին վախը, որ արցախցիները իբր չեն համաձայնվի անկախությունից ցածր կարգավիճակով լինել Հայաստանի Հանրապետության կազմում։ Սա բացարձակ քարոզվող սուտ է։ Անկամ եթե դրա ինչ-որ մի դրսևորում կա, իսկ առանձին դեպքերում նման դրսևորում կա տարբեր չինովնիկների բաների մոտ, դա պայմանավորված է կամ նրանց անձնական շահերով, կամ տարիների զզվելի քարոշությամբ։ Իրականում այսօր եւ միշտ արցախյան բոլոր ղեկավարները զբաղվել են միայն մեկ բանով՝ ենթարկվելով Հայաստանի Հանրապետության օրինական կամ ոչ այնքան օրինական փաստացի ղեկավարությանը։ Կապ չունի դա նախկին իշխանությունների օրեք է եղել, կապ չունի այսօր, թե դա այսօր է, եւ չի ու կապ չունի նաեւ ապագայում։ Այսօր մի քանի այսպես աչքի ընկնող նախագահի թեկնածուները ըստեյության մրցում են Նիկոլ Փաշինյանի ներկայացուցիչ ընկալվելու համար Արցախում։ Հետևաբար այն աղմկոտ հայտարարություններ, ասենք առանձին այլ թեկնածուների կամ ինչ-որ շրջանակների, դրանք բացարձակ իրականությանը չեն համապատասխանում։ Պատերազմի վախի մասին այստեղ ասվեց, ոչ մի նման վախ էլ չի լինի, բայց ամենակարևոր ինչից մենք պետք է վախենանք, ազատագրված տարածքները մենք չենք կարող պաշտպանել, եթե պնդում ենք, որ այնտեղ ինքնորոշում է։ Եվ այստեղ ես ուզում եմ քննադատական խոսք հնչեցնել Նիկոլ Փաշինյանի մի հայտարարության առիթով, երբ որ երկու տեղ ասեց՝ Մակում եւ դրանից առաջ
խորհրդանական վեաժողովում Եվրոպայի խորհրդի, պատասխանելով ադրբեջանցու հարցին, ասեց, ինչպես կարող են Ղարաբաղցիները գրավել, օկուպացնել Ղարաբաղը, չէ՞ որ նրանց պապերն են այնտեղ ծնվել։ Միգուցե այս հերոսական արտահայտությամբ կարելի է հիմնավորել, թե որ արցախցիները չեն օկուպացրել Մարտակերտը։ Շատ դժվար է, ասենք, չգիտեմ, Արաքսի ափի շրջանների կամ Աղդամի պարագայում այդքան վստահորեն ասել, որ Ղարաբաղ այսօրվա ապրող Ղարաբաղցիների պապերը հենց այդ շրջաններում ապրել են։ Հետևաբար նման հռետորաբանությունը վաղ միսօր դարձյալ հանգեցնելու է զիջումներ կատարելու պարտադրանքի առաջ։ Ճիշտ հռետորաբանությունը պետք է բխի պարոն Պապյանի ներկայացած սկզբունքներից, այսինքն Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային վեճը մեկ օրվա պատմություն չունի, այն առնվազն սկսվել է այդ երկու պետությունների միջազգային ճանաչումից 18-20 թվականների տարբեր փաստաթղթերից, և միայն այդպիսով մենք իրավունք կունենանք ոչ միայն տեր լինել այս շրջաններին, այլ նաև վաղվա պատերազմների դեպքում իրավունք կունենանք հիմնավորել նաև, թե ինչու ենք մենք ազատագրում օրինակի համար Նախիջևանը կամ Գարդմանքը։ Ինքնորոշման հայեցակարգում նման բան անել հնարավոր չէ։ Հետևաբար այս ես համոզված եմ, որ անխուսափելի է միացման հայեցակարգի անցումը, առաջին հերթին այն պանճառով, որ մյուս հայեցակարգը բացարձակապես կեղծիքի վրա է հիմնված, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ սա դառնա Հայաստանի քաղաքական օրակարգի թիվ մեկ հարցը, իսկ թիվ մեկ հարցը դառնալու դեպքում դրական լուծումը միացման օգտին անխուսափելի է։ Շնորհակալություն։